Եվ այսպես ուշադրություն սենսացիոն բան է տեղի ունեցել։ Ադրբեջանցիները շոկի են ենթարկվել։ Ալիևի ընկերը, որ ունի հայկական ծագում, պայթեցրել է ամբողջ Բաքվի համակարգը։ Ռուսաստանի Դաշնությունում մեծ գործարարներից մեկը, ով նաև հանդիսանում է մեծ շրջապատի տեր, անգամ նրան ենթարկվում են մի շարք երկրների ղեկավարներ, այդ թվում նաև Ալիևը, ով որ իր ընկերների ցանկում ունի ամենաշատ միլիարդատեր ընկերները աշխարհով մեկ։ Մի խոսքով, մարդում հնարավորությունները կամ պետությունները, որոնք չունեն, եւ տվյալ մարդը Ալիևի մասին կարծիք է հայտնել սենսացիա առաջացնելով։ Իրականում ես մտածում եմ, թե ճանաչում եի նրան։ Մինչև պատերազմը Ալիևը լրիվ ուրիշ էր։ Պատերազմից հետո փոխվեց։ Մինչև պատերազմը խոսում էր խաղաղության մասին, խոսում էր, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը պատերազմական լուծում չունի, որ իրենք մտադիր են ստեղծել հայ-ադրբեջանական բարեկամություն, միգուցե, եթե դա չստացվի, կխորանան խաղաղության շուրջ։ Բայց պատերազմից հետո փոխվեց ամեն ինչ։ Ալիևը մոռացավ բոլորին, բոլոր խոստումները եւ իրեն պահեց ագրեսիվ, կարծես թե ինքը լինի Այժմյան Հիտլերը։ Ալիևի հետ տարբեր անձնական պայմանավորվածություններ էինք ձեռք բերել, որով պետք է լուծվեր Լեռնային Ղարաբաղի խնդիրը։ Հակամարտությունը պահանջում էր հետևյալ լուծումը. փող զիջումային տարբերակ։ Զիջումների են գնում երկու երկրները, լուծում են Լեռնային Ղարաբաղի հարցը և առաջիկայում տարբեր էտապներով հասնում էինք վերջնական լուծման ու խաղաղության։ Չէր լինում պատերազմ, երկու ժողովուրդները լինում էին խաղաղության մեջ առանց զոհերի, մնում էին ուրախության մեջ, Լեռնային Ղարաբաղի հարցը փակվում էր եւ կարելի էր նաեւ մտածել այդ ժամ ապաշրջափակման մասին։ Ալիևը չգնաց այս ծրագրով, նրան պետք էր պատերազմ։ Նա ցանկանում էր պատերազմ, որովհետեւ հայրը այդ տարածքները վերցրել էին պատերազմով, ադրբեջանցներից լինելով ավելի քիչ, ունենալով ավելի քիչ տեխնիկա, կարողացել են պատերազմ հաղթել եւ պահել այդ տարածքները։ Ադրբեջանը չէր ցանկանում առանց ռազմական գործողությունների գնաց զիջումների։ Ինչու՞։ Դրանով Ալիևը մտածում էր, որ կարող է ավելի վատ լինել իր վարկանիշի համար եւ ինքը ավելի հիմար իրավիճակում հայտնվեր, երբ արդեն իսկ Հայաստանն էր թելադրելու զիջումները ըստ իրեն։ Դրա համար գործի դրեց տասնյակ տարիներով կուտակած զենքերը, անօթաչումները, ամեն ինչ, ինչ գնել էին, գործի դնելով իրենք հասան ռազմական ճանապարով հարցի լուծման։ Տվյալ ճանապարով հարցի լուծումը լուծում չէ, այլ պարտադրանք։ Ինչին որ պարտադրվեց Հայաստանը, դա համակերպվել իրականության հետ, համակերպվել, որ ունի զոհեր, կորցրած տարածքներ, եւ եթե չի ուզում կորցնել ամբողջը, պետք է գնա եւ ստորագրի պայմանագիր, որով ըստ էության ավելի մեծացան կորուստներ Հայաստանի համար, եւ Հայաստանը կորցրեց 7 շրջաններ, այդ թվում նաեւ այն գրաված տարածքները, որոնց մեջ է նաեւ Շուշին։ Իրականում հնարավոր էր Ալիևին համոզել, որ խնդիրը կարող է լուծվել խաղաղ ճանապարհով, բայց Ալիևի վրա ամենաշատ ազդեցությունը թողնում է Էրդողանը։ Էրդողանն է ամեն ինչի կազմակերպիչը, եւ Թուրքիան իր բոլոր լծակներ օգտագործեց Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի հաղթանակը ապահովելու համար։ Թուրքիան մարդկության համար մնացել է, կա եւ մնալու է աբեկչական մեծ պետություն, որի սթափեցնել է պետք։ Վերջ, բոլոր ապորինի դղյակները պետականացվում են։ Բացահայտվել են ենթադրյալ ապորինի ծագում ունեցող 20 անշարժ եւ 5 շարժական գույք Հայաստանի գլխավոր դատախազության ապորինի ծագման գույքի բռնագածման վարչությունը 2020 թվականից միջև այս պահը բացահայտել է ենթադրյալ ապորինի ծագում ունեցող 20 անշարժ ու 5 շարժական գույք։ Բաշնետիրական 3 ընկերության բաժնետոմսեր եւ մոտ 6.2 միլիարդ դրամ։ Այս մասին հայտնում է գլխավոր դատախազությունը։ Ուսումնասիրության արդյունքում հայտնաբերվել Շահագրգիռ անձին հրավիրվել են դատախազություն հավաքված նյութերին ծանոթանալու։ Դատախազությունը տեղեկացրել է նաև, որ այդ ուսումնասիրություններով 4 դիմումներ են հասցեագրվել դատարան, հայցի ապահովման միջոց կիրառելու համար, և դրանք բավարարվել են բանկային, ապահովագրական կամ առևտրային գաղտնիք կազմող տեղեկություններ ստանալու նպատակով։ Երևան քաղաքի առաջին Ադյանի ընդհանուր իրավասության դատարանը ներկայացվել 21 դիմում։ Դատարանի կողմից մինչ օրս կայացվել է 18 որոշում, որից 12 դիմումով բանկային
գաղտնիքի տրամադրումը բավարարվել է ամբողջությամբ, իսկ 6 դիմումով մասնակի։ Նշված որոշումներից մեկի առնչությամբ ներկայացվել է վերաքննիչ բողոք, նշել են դատախազությունից։ 2020-21 թվականներին ուսումնասիրություն սկսելու 240 որոշում է կայացվել, օպերատիվ հետախուզական միջոցառումների 91 հանձնարարական է տրվել։ Ապօրինի ծագման գույքի բռնագանձման մասին օրենքն ընդունված 2020-ի ապրիլին։ Դատախազությունում հիմնված համապատասխան վարչություն, որը դիմումների հիման վրա ուսումնասիրում է ու դիմում դատարանին, որներ թույլ է տալիս կամ մերժում գույքի բռնագանձումը ապօրինի ծագման հիմքով։ ԱԱԾ-ն բացահայտել է շորթմամբ զբաղվող հանցավոր խմբի, որոնք գիշերային ժամերին գողացել են սովորականից թանկ համարանիշներ, այնուհետև Telegram-ի միջոցով կապ հաստատելով տերերի հետ պահանջել գումարներ դրանք վերադարձնելու համար։ Հիշյալ անձինք 2021 թվականի ապրիլից մինչև հունիսի ընկած ժամանակահատվածում ապօրինի գաղտնի տիրացել են Երևան քաղաքում կայանված մի քանի տասնյակ հասնող ավտոմեքենաների սովորականից թանկ 250 000 ՀՀ դրամ և ավելի արժողությամբ զույգ համարանիշներին։ Գողանալուց հետո իրենց հետ կապ հաստատած քաղաքացիներին ստիպել են իրենց կողմից նշված կրիպտոտաժարության հասցեին գնել կրիպտոտաժարույթ և փոխանցել իրենց թվային արժույթի դրամապանակներին, որպեսզի գործողությունները կատարելուց հետո կարճ հաղորդագրություններով սեփականատերերին տեղեկացնեն, թե որտեղ են թաքցրել տրանսպորտային միջոցների հաշվառման համարանիշները։ Նման մի փորձի ժամանակ խումբ բռնվել է ԱԱԾ աշխատակիցների կողմից, կա երկու ձերբակալված, որոնք խոստովանել են։ Հաղորդագրությունը ներկայացնում ենք ստորև։ ՀՀ ազգային անվտանգության ծառայությունը, հավատարիմ մնալով մարդու և քաղաքացիների սահմանադրական իրավունքները, մասնավորապես սեփականության իրավունքը հանրորեն վտանգավոր ոտնձգություններից պաշտպանելու գործելաոճին, հետևողական պայքար մղելով սեփականության, տնտեսության և տնտեսության գործունեության դեմ ուղղված հանցագործությունների նկատմամբ, օրենքով իրեն վերապահված գործողությունների շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում ստացել է փաստական տվյալներ, որ ՀՀ մի շարք քաղաքացիներ միավորվելով և գալով նախնական համաձայնության, տեղեկացված լինելով, որ ՀՀ կառավարության 0909/2020 թվականի 1251-րդ որոշմամբ զույգ համարանիշների կորուսյան դեպքում սեփականատիրոջը նույն տվյալներով համարանիշներ չի տրամադրվում, փոխարենը համարանիշների վերականգնման համար սեփականատերերը պարտավոր են կրկին հաշվառման համարանիշի արժեքի չափով վճարում կատարել պատմական մարմիններին, որոշել են օգտվել այդ հանգամանքից և մշակել են շորթմամբ ուրիշի գույքի հափշտակության հանցավոր մեխանիզմ և դրա հաջող իրագործման համար կատարել դերերի բաշխում։ Մասնավորապես, հանցակցությամբ գործող անձինք որոշել են գիշերային ժամերին գաղտնի տիրանալ Երևան քաղաքի տարբեր վայրերում կայանված տրանսպորտային միջոցների մեծ պահանջարկ ունեցող սովորականից թանկ հաշվառված համարանիշներին, ավտոմեքենաների դիմապակիներին թողնել իրենց կողմից օգտագործվող Telegram համացանցային հավելում գրանցված օգտատերերին, իսկ ապօրինի տիրացած տրանսպորտային միջոցների հաշվառման համարանիշները թաքցրել ավտոմեքենաների կայանման մոտակայքում գտնվող այլ անձանց համար անտասանելի թաքստոցներում։ Տրանսպորտային միջոցների սեփականատերերի կողմից իրենց հետ կապ հաստատելու դեպքում թանկարժեք հաշվառման համարանիշները վերադարձնելու դիմաց հանցավոր խմբի անդամները երկայացրել են գույքային բնույթի գործողություններ կատարելու պահանջ։